Mihrian Tsarukyan-ի և Արփիկ Գաբրելյանի ընտանիքը ամենագեղեցիկներից մեկն է հայկական շոու բիզնեսում։ Զույգը իրենց որդու հետ օրերս հյուր էր ներսարի գիշերային շոուում։ Հաղորդման ընթացքում նրանք խոսել են նոր աշխատանքների և իրենց ընտանիքի և որդու մասին։ Միհրանը նախ նշեց, որ վերջերս են վերադարձել Եգիպտոսից, հաղորդավարն էլ խնդրեց պատմել այն պատմությունը, երբ զույգի որդին այնտեղ կորել էր։ Միհրանը նշեց հետևյալը. Ռոբին չէինք կորցրել, մի պահ ուղակի մեր տեսադաշտում չէր։ Հիմա պատմեմ, ուրեմն երեկոյան ժամ է, արդեն պարերն են գործում, երաժշտություն, պարեր, Ռոբը պարում էր, իրեն էինք նայում, մեկ էլ նկատեցինք, որ չկա։ Ռոբի հետ էր նաև Ռոբերտոն, Գրիգոր Դանելյանի և Ռիփսիմեի Ելինյանի որդին։ 5 րոպե կլիներ, որ նրանց չէի գտնում։ Գնացի անվտանգության մոտ ու խնդրեցի տեսախցիկը նայել։ Մեկ էլ բարեհատվածից Ռոբի ձայնն եմ լսում։ Գնացի տեսնեմ Ռոբն ու Ռոբերտոն նստած են ու մատուցողը իրենց մոտ է։ Ասում եմ, ինչ եք անում էստեղ։ Ասում է, պապա, մենք մոխիտո ենք խմում։ Մի լավ ծիծաղել ենք այդ պահին։ Եգիպտոսում Ռոբը նաև հասցրել է սիրահարվել։ Նա սիրահարվել էր դերասանուհի Էվա Խաչատրյանին։ Սերը առաջին հայացքից էր, ամեն ինչ սկսվեց հենց ինքնաթիռում, երբ Ռոբը մոտեցավ Եվային ու ասաց. «Դու ծով մտնելու ես»։ Միհրանն ու Արփին նաև նշեցին, որ իրենց լավ ծնողներ են համարում, քանի որ հասուն տարիքում են ունեցել Ռոբին, գիտակցաբար, և հիմա իրենց ողջ ուշադրությունը և սերը տալիս են նրանց։ Արփին նաև հավելեց, որ շատ սիրենք մեր երեխաներին, քանի որ սերը երեխայի հանդեպ երբեք շատ չի լինում։ Նշենք նաև, որ այս վերջին տարիների ընթացքում Միհրան Ծառուկյանը շատ հարցազրույցներ չի տալիս։ Կարիերայի սկզբնական շրջանում երգիչը մեկ անգամ խոսել է այդ մասին ու նշել, որ իրեն դուր է գալիս հանրային կյանքը։ Իմ մասին գրված նյութերը մեծամասամբ առանց իմ մասնակցությամբ են կազմակերպվում, անհասկանալի աղբյուրներից վերցնում ու նյութեր են դարձնում, նշել էր Միհրանն ու հավելել. «Անձամբ ես հարցազրույցներ հաճախ չեմ տալիս, շատ քիչ են իմ իրական հարցազրույցները»։ Հայտնիության սկզբնական շրջանում բնական է, որ ոչ ոք, կոպիտ ասած, քո հետևից չի ընկնում, դեռևս չկա որևէ իրադարձություն կամ թեմա, որպիսի ընկնեն սկսնակ արտիստի հետևից, հարցերն էլ բացարձակ սուր չեն լինում, զուտ ստեղծագործական կյանքին վերաբերող։ Տարիներ առաջ այս ամենի մեջ դեռ նոր էի, չէի կարող մարդկանց և իրադարձություններին տալ այն գնահատականները, ինչ որ այսօր եմ տալիս», անկեղծացել էր Միհրանը։ Եթե դու մի բան անում ես և դա հաջողվում է այնքան, որ մարդիկ սկսում են հետաքրքրվել քեզնով, ուրեմն ճիշտ ուղու վրա ես, հիանալի է, երբ քո արած գործը դուր է գալիս մարդկանց, աննորմալ կլիներ, եթե դա ինձ դուր չգար։ Եթե աշխատում ես հանրության համար, ուրեմն պիտի այնպես անես, որ դա դուր գա ոչ միայն քեզ, այլ նաև հանրությանը։ Երգիչը նաև խոսել էր իր բնավորության գծերի մասին, նշելով հետևյալը. «Տեսակով փակ մարդ եմ, ինչ խոսք, կա դժվարություն, բայց տարիների ընթացքում այս ամենի մեջ լինելով մի տեսակ իմունիտետ եմ ձեռք բերել, միգուցե հենց այդ պատճառով հարցազրույցներ հազվադեպ եմ տալիս. Բայց ընդհանուր առմամբ էությամբ հանգիստ մարդ եմ, բայց ինչ շատ արագ կարող է հունից անել սուտը, տանել չեմ կարողանում ստախոսներին»։ Միհրան Ծառուկյանի կինը, դերասանուհի երգչուհի Արփիկ Գաբրելյանը նույնպես շատ հարցազրույցներ չի տալիս, սակայն մի անգամ խոսելով իր մասին հետևյալն է պատմել. «Հայրս ու մայրս Սյունիքից են, ես էլ ինձ համարում եմ սյունեցի, քանի որ մանկությունս գրեթե այնտեղ է անցել»։ Ընտանիքում դերասաններ լինելու մասին նա նշել էր հետևյալը. «Ոչ, մայրս երաժիշտ է, հայրս ինքնուս երաժիշտ»։ Անկեղծացել էր Արփին ու հավելել հետևյալը. «Անձնականի մասին խոսել չեմ սիրում, տեսակով ծայրահեղ փակ մարդ եմ, նույնիսկ առօրյա ծանոթներս չեն կարող իմանալ, ինչ է կատարվում իմ ներսում. Շատ քիչ թվով, չափազանց մտերիմ մարդկանց հետ եմ կիսվում, կարծում եմ յուրաքանչյուր, քիչ թե շատ հայտնի մարդ, եթե որևէ անձնական փոփոխություն ունենա, մարդիկ անպայման կիմանան, հատկապես, որ մեր երկիրը փոքր է և ամեն ինչ շատ արագ է տարածվում»։ Նշել էր Արփին ու խոսել նաև իր իդեալների մասին. «Ես իդեալներ չունեմ, գիտեմ, որ կյանքում միշտ սիրահարվում ես այնպիսի մարդու, ում երբեք կողքից չես պատկերացրել. Իմ տեսակով միասեր մարդ եմ, կարծում եմ, որ մարդկանց ինչ-որ էներգիա է կապում. Իդեալներ ստեղծել է, բույն ու տեսքը կապ չունի, այնպես որ տղամարդ կուրքեր չեմ ունեցել, չունեմ և երևի թե
չեմ էլ ունենա, անկեղծացել էր Արփիկ Ափրելյանը։ Հավելենք նաև, որ Միհրան Ծառուկյանն ու Արփիկ Ափրելյանը մինչև իրենց նշանադրությունը չէին խոսում իրենց հարաբերությունների մասին ու չէին հանրայնացնում դրանք։ Սակայն 2019 թվականին մարզահամերգային համալիրում տեղի ունեցավ Միհրան Ծառուկյանի մենահամերգը, երգիչը առաջին անգամ էր Երևանում մեծ շոու ծրագրով հանդես գալիս։ Եվ ահա, երեկոյի ամենառոմանտիկ մասին հանդիսատեսնականատես եղավ ամենավերջում։ Իր ամենահիթային երգերը ներկայացնելուց հետո երգիչը զուգեր կատարեց Արփիկ Ափրելյանի հետ։ Ելույթի վերջում Միհրանը նշեց, որ վաղն Արփիի ծննդյան օրն է, գրկեց նրան, ծաղկեփունջ նվիրեց ու մատանի, անակնկալի բերելով բոլորին։ Դե իսկ Star News-ն այս հոլովակի համար այսքանն էր առանձնացրել Միհրան Ծառուկյանի հրապարակումներից, հարցազրույցներից ու նրանց մտքերից։ Առաջարկում ենք դիտել նաև ընտանեկան հրապարակումներից մի քանիսը, որոնք զույգն արել է իրենց Instagram-յան էջերում։ Հա, փիղը ինչ գույն ա, Ռոբ։ Փիղը ինչ գույն ա։ Գիտես, ես քեզ ասել եմ։ Մո։ Հայտում։ Հապրես։ Բարյուց ինչ գույնը։ Մենք ընդեղ, հետո բուսվանք, այդեղ են գնացել, պեղումոտ։ Պեղեքի մոտ են գնացել։ Պեղ, սենց հանում, պեղ, պեղ։ Պեղը տենց է անում։ Հա, ձուր է մետն։ Ուր ես գնում։ Ուր։ Ապրո։ Դպրոց։ Գնում ես ինչ անես դպրոցը։ Երկես, էլ ինչ անես։ Բարես, ու գյոնքը, դե մի հատ բաչիկ, բաչիկ, դեմ։ Ուրա պապան։ Հա։ Ռոբ, ինչ ես անում։ Բարի լույս բոլորին։ Այսօր մենք առաջին անգամ Ռոբիս հետ գնում ենք նստենք։ Ռոբ, ուր։ Ռոբ։ Մեծ նով, չէ՞ Ռոբ։